Վերջացրած աշխատանքի և մարդկանց սեփականատիրական ու հարագից այլ իրավունքների պաշտպանության։ Անողոք, անդադար, անթուլ պայքարը դարվելու կաշառակերության, վտանգի և հովանավորչության դեմ։ Առանց բացառության, վերևից վար, կարգավիճակով թե ոչ, Հայաստանի գյուղերն ունեն հսկայական քանակության չլուծված հիմնահարցեր, մինչև հիմա ունենք Աղետի գոտի, Սփյուռքի հայերի իրավական սահմանափակում, երկրի ընթերցի և այլ պաշարամիջոցների անօրինական յուրացում, արտակարգ և ամենաահավորը ժողովրդագրական դեմոգրաֆիկ ճգնաժամը։ Այսպես, ծննդության աճի ես պաշտոնապես ներկայացված աշխարհների 2018 թվականին Հայաստանը կարող է ունենալ առավելագույնը 16,000-անոց բանակ ներկայիս ցուցանիշի փոխարեն։ Նման բանակով, որքանը որակյալ, որքանը հպար, որքանը իրավատեր, որքանը սխալ, որ թույլ է տվել մեր տղաների սպանդը մեր զորամասերում, եթե մի պատասխան դա, այդ չէ, պատասխան Մենք ցավոք սրտի այդ ցուցանիշով շատ չկարողանանք ապահովել մեր երկրի անվտանգությունը։ Եվ այս վիճակը ստեղծվել է միայն ու միայն մեր հերթափոխ վարշակարգերի կողմից ստեղծված արատավոր մթնոլորտի արդյունքում։ Թվարկվածների շարքը լայն է և խորքային իր փաստերով։ Ամենայն սրությամբ դրան դրվել են վարշակարգի փաստացի, դեֆակտո, ապօրինի, չգիտեմ ինչ վարշակարգի առջև, իրենց ոչ փաստագրությամբ, ստվերային քարտավանքների իլուստրացիայով և հետևողականորեն բանջվելու է դրանց լուծումը և իրական պատասխանատվությունը։ Մենք այլևս չենք սպասելու ևս 5 տարի։ Ես ձեզ հետ միասին այլևս չեմ սպասելու 5 տարի։ Մենք պատրաստ ենք դա իրագործել ամենի շուտ։ Ժամանակը չի սպասում, մեր ապագայի կարուցումը չենք հետացնելու 5 կամ 10 կամ 25 տարիներով, մեր երեխաներուն չենք թողնելու այդ պարտականությունը, որը մերն է։ Մենք ենք մեր պայքարի դե յուրե ամրագրողը և դրանում ամոզվեց ինքը փետրվար 18-ին։ Միայն սիրելի հայրենակիցներ, մենք պետք է լինենք անգերց, ազնիվ և սեփական ուժերի վստահ, պետք է մեզնից յուրաքանչյուրի համար հազարավորներ կանգնած լինեն։ Եվ այստեղ ով է լինի իշխանություն, թե անձնապաշտության ու հարվազականությամբ դարավող ընդդիմություն, չի կարող բարակտել մեր շարքերը, չի կարող ժողովրդի որոշ շերտին իրեն սեփականաշնորհած համարել, հավակնոտ խմբեր հավաքագրել, քանի որ առաջնորդն է պատկանում ժողովրդին, այլ ոչ տեղակալակը, առաջնորդը ժողովրդին է պատկանում։ Ավարտելու համար, մեր օրյա իրականությունում գրեթե չկան բողոս ստարցած սահողներ, քանի որ ժողովրդին յուրացրած ցանկացած կորչտի կորչի անցյալը բավական է չդիմանալու համար որևէ քննության, որովհետև նրանց առած նախկին քայլերը բավական են, որ հասկանան, թե այս ուղեթ ուր են նրանք առաջնորդելու իրենց նորագույն հռչակված ուղեկցով։ Գուցե պայքարի այս փուլը համակաղակացիներ, քույրեր և եղբայրներ, ալեհերներ և երիտասարդներ, հեշտ չէ, դյուրին չէ, և առավել կամ բանջի իր գործողությունների ծրագրով, սակայն սա է, որ իրավիճակի ու ժամանակի հրամայականն է, որ սա է նախախնամված հաղթանակի։ Ներկայիս աշխարհակաղակական և ներքաղաքական գործընթացներում մեզ դրված չէ ժամանակ ունենալու երկար հնարավորություն, և մենք ուղղակի պարտադրված ենք մտնել ողջամիտ քայլերի ընթացքի փուլ, այլապես ազգի դիմագծի և կարգավիճակի խեղումից հուսափելը կլինի գրեթե անհնարին գործը։ Բաղրամյան համապատասխան
Սեյում թողնեցին հետևյալ նախադասությունը. Անարդարությունը ունի ծավալ և հետևանքներ, որոնք երբեք չեն կարող չափվել, մինչև որ արդեն ուշ է. Չուշացնենք, չուշացնենք ձեր ինքնահրաժարումը, ձեր իշխանությունը. Եվ այն բանջում է ճիքեր ու ճանքեր զողության պատրաստ տարակելություն։ Այդ ճանապարհով անցնողը դառնում է իրական առաջնորդ, ոչ թե ես, այլ դուք, այլ երիտասարդ սերունդը, ոչ մի Ռաֆի, այլ ցանկացած քաղաքացու անուն։ Հասկացեք, որ դա է պայքարի իմաստը և գրավականը հաղթանալ։ Գրքին դիմում են Գանդիին, ով ասել է, անսահման զողության պատրաստ ժողովուրդը ունակ է գրավելու անսահման բարձունքներ, որքան մաքուր է զողությունը, որքան մաքուր է զողությունը, այնքան առաջ է, առաջ է առաջընթացը, այնքան առաջ է առաջընթացը։ Բոլորի սիրելի հայրենակիցներ, առաջ առաջընթաց ու խաղաղ հաղթանակ, մաղթում եմ և հրավիրում պայքարի հաջորդ փուլ, Բարևի հեղափոխությունից նոր Հայաստանի քաղաքացիական ազգային շարժման գրափոխման հանգրվան, որի շրջանակներում ապրիլի 22-ից մինչև 27-ը բացառությամբ 24-ի մեր ոգեգոչման օրը 22-ից 27-ը տեղի կունենան մարզային ժողովներ, իսկ դրանց հանրագումարում հաղթական մայիսի 9-ի երևանյան հավաքը ազատության հրապարակում։ Պիտի գնանք մարզել և պիտի դերասանանք Երևան։ Սրպավայր դարձած հրապարակը և դեվամբես դրանից հետո ոչ ապրիլի 9, ոչ էլ մայիսի 9, ոչ մի բան չի վերջանում սիրելի հայրենակիցներ, ամեն օր, ամեն գիշերը պայքարը պիտի տանեն, այդ հաղթանակը, բերգրանքը, ցավը, հարությունը ամեն օր միասին պիտի մենք ընկալենք, հասկացա՞ք։ Մենք պիտի միասնական գործով հրճակենք նոր Հայաստանի ուղղը կյանքի գոչող ժողովրդի իշխանությունը։ Գործադիր, օրենսդիր և դատական դարանջատված իր ճյուղերով, սամանադիր նոր ժողովով հիվաբար նոր սամանադրությամբ։ Զուգա հերապար կկազմավորենք մեր բոլոր անդամներով, գործընկերներով, զրուցակիցներով, ոչ երբեք միանցյան, լիազորված կենտրոնական մարմինը, համապետական և մարզային պատասխանատու օրգանները, գործողության մեջ կմտնեն նոր Հայաստանի մանիֆեստ և հավատարող հանգանակը, ինչպես նաև հավաքական պատասխանատության իրացման կանոնակարգը։ Այս ամենը մերն է, մեր ճանապարհը, մեր անձնարությունը, թե հայրենի պետություն չտեսած մեր պապերին, թե նոր Հայաստանի դեր չծնված մեր ժառանգներին։ Ես երկար ճարը ինչով վերջացնեմ։ Ես մի խոստում է, սա ամենա երկար ճարն է, որ երբև է կունենամ, ա։ Բայց գրված է և ուզում եմ ընդերցել ինձ համար ամենա նվիրական մի քանի դողերը, որտև այստեղ կա լարում, այստեղ կա սեր, այստեղ կա հավատ, այստեղ կա երդասարդի և ավակ սերունդի որդկումը, ժայտկումը հայրենիք ունենելու համար։ Սիրելի հայրենակիցներ, գեցե Հայաստանի ողջ ժողովուրդը, հանրապետությունում և առայժմ նրա սահմաններից դուրս ապրող, գեցե մեր հայրենիքը մեծատար հոյով, ազգապատկան ու ինքնիշխան, ազատ ու անկախ, արդար ու անկողջական, մեր հայրենիքը անբաժան է, նա հիմա է և հավերժ։ Մեր հայրենիքը հիմա է և հավերժ։ Thank you.
ժամը մենք մի հինգ րոպեով պիտի խոսի, մինչև ժամը 8-ը ելո մենք կապոպենք, ես առաջիկա շաբաթվա գրաֆիկը ձեզ կներկայացնեմ, ինչպես մեր հրճագակի առաջարկը։ Ի դեպ իմ ելույթի բեռնակիրը, որ դարընթերցում չլինի, կոչվում է եւ այսօրական լրատվամիջոցներ կտարածեր միգուցե Ռաֆի Հովանիսյանի ծրագրային առաջարկը։ Ծրագրային առաջարկը։